Մոսկվայում 3 կայացել է տարածաշրջանային խորհրդակցության հարթակի 3-2 ձևավորման ուղված առաջին հանդիպումը։ Այնտեղ է ունեցել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հրավերով։ Հանդիպմանը մասնակցել են Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի ներկայացուցիչները նախարարի տեղակալների մակարդակով։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն այս ձևաչափով առաջին հանդիպմանը քննարկվել են տարածաշրջանային հնարավոր համագործակցության շրջանակները, որոնք ներառել են տնտեսության, տրանսպորտի, մշակույթի և հումանիտար բնագավառներին վերաբերող հարցեր։ Փոխարտգործ նախարար Վահե Գևորքյանը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը, որ տարածաշրջանային խորհրդակցական հարթակի օրակարգը պետք է միտված լինի տարածաշրջանային համագործակցության փոխշահավետ և փոխընկալելի օրակարգի ձևավորմանը, ծերծ մնալով միջազգային այլ հարթակների, այդ թվում հակամարտությունների կարգավորման մանդատ ունեցող ձևաչափերի գործունեության կրկնորդումներից։ Նիստի մասին առաջինը 3 հայտարարել էր Թուրքիայի արտգործ նախարարությունը, իսկ ավելի ուշ հաստատել էր Ռուսաստանի արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Այս նոր հարթակի մասնակիցները իրականում պետք է 6 լինեին, և այն կոչվում է 3-3։ Վրաստանը, սակայն, հրաժարվել է մասնակցել նիստին, հայտարարելով, թե նախկինում արդեն պարզաբանել էր հարթակին չի միանում Ռուսաստանի հետ հակասությունների պատճառով։